Հարսումանյան, բայց ասում եք, որ 5 տարվա մանդատ է տվել ժողովուրդը, բայց կառավարության ծրագիրը ըստ էությանին, ինչը որ գրած էր 5 տարի առաջ, չի իրականացել այս կառավարությունը եւ ընդդիմության գլխավոր մեղադրանքը դա է, որ ըստ էության կառավարությունը եթե չի կատարել իր ծրագիրը, պետք է հրաժարական տա։ Այստեղ խնդիրը հենց դրանում է։ Շատ բարի, նախ եւ առաջ աշխարհում գոյություն չունի որևիցե կառավարություն աշխարհում գոյություն չունի որևիցե կառավարություն, որ 100%-ով մաթեմատիկական ճշմարտությամբ կատարում է բոլոր այն բաները, որոնք որ գրված են կառավարության ծրագրի մեջ, որտեղ իրողությունները փոփոխական են։ Միայն նախ մի հատ կարծիքի մասին խոսեմ, էլի չեմ խոսում փաստաթղթի մասին, չեմ խոսում սկզբունքների մասին։ Նախ բոլորին եմ ասում, միայն հիմար մարդը իր կարծիքը չի փոխում։ Երբ որ իրողությունները փոխվում են, միայն հիմար մարդը մեր երկրում վերջին 5 տարվա ընթացքում 2021 թվականից հետո տեղի են ունեցել Ղարաբաղյան դեպքերը, հայերի դուրս հանումը Ղարաբաղից, 2023, 2022, 2021 թվականի ռազմական այդ իրողությունները Հայաստանի Հանրապետության քաղաքականության եւ բյուջեի կատարողականի վրա ազդեցություն ունենում է թե չի ունենում։ Կամ լավ, չենք կատարել, բայց լինում է չէ դեպքեր, երբ որ ասում ես օրինակ պայմանական 7%-ային աճ կունենաս, բայց 8 ես տալիս։ Այդ տրամաբանությամբ պետք է անդիմությունը գա, ասի մի տարի եկեք ավելացնենք մեր իշխանության։ Առանցքային հարցերում եք ձախողել բան։ Հասկանալի է, իսկ իրանք առանցքային հարցում ձախողել են, թե հաջողել են։ Չէ, իրանք իշխանություն են, հենց պրոբլեմը է դա, ներողություն, հենց պրոբլեմը է նա, որ իրանք մտածում են, որ իրանք իշխանություն չեն, դուք էլ դա կրկնում եք։ Անդիմությունը Չէ, բայց այս շատ շնորհակալ եմ Լուսինե ջան, բայց իրականում ինչ են անում։ Իրանք ունեն փոխնախագահի պաշտոն, որպեսզի իրար ունեն փոխնախագահ, դաթորը դատարկա, իրանք ունեն հանձնաժողովների նախագահների պաշտոն, իրանք ունեն պատվիրակությունների մասնակցության տեղ, իրանք ունեն падգամավորական գործունեության իրավունք։ Մենակ չեն օգտվում, պետք է անկեղծ լինեն, հիմա չեն օգտվում, հա։ Նախագծերը, օրենքները, Մի հատ բան ասեմ ձեզ։ Եկեք, ով ասեց իրական չի։ Շատ ձեզ թվում է, որ մի հատ հարց տամ, այ էսենց էս բոլոր ձեր հարցին ի պատասխան։ Եկեք մի հատ այնց իրականություն պատկերացնենք, որ իրանք 60%-ով իշխանություն են, քաղաքացիական պայմանագիրը ես Նիկոլ Փաշինյանը եւ մնացած 40%-անոց ընդդիմություն ենք ազգային ժողովի նիստերի դահլիճում։ Մենք իշխանություն չէինք լինի, մենք 6 ամիս հետո իշխանություն իրանց ձեռից կվերցնենք, 6 ամիս հետո։ Ինչա՞։ Չէ։ Անիջան, բարև ձեզ, ես ձեր հարցերին չեմ պատասխանել, որտեվ դուք անձնական դաշտ եք մտել, ես ձեզ չեմ ցույց։ Ես ձեր հարցերին չեմ պատասխանում, շնորհակալ եմ։ Այլ հարցեր կան։ Հայկ Սարգսյանի Դրա մասին չեմ խոսալու, արդեն խոսացի։ Շրջակա միջավայրի նախարարություն դիմել։ Արդեն խոսել եմ, դրա մասին կխոսեք, հա։ Արդեն կհարցեմ։ առաջիկա դուք 50+1 կստանաք։ Ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը մասնավորապես ամսի 8-ի համաձայնագրից հետո եւ այն քայլերից հետո, որոնք արվում են եւ արվելու են միջև ընտրություններ, եթե առաջ մտածում է 51-ը հաստատ կլինի, ես հիմա վստահ եմ, որ մենք շատ ավելի շատ ձայն ենք ստանալու, քան 2021 թվականի ընտրություններին կարող ենք նույնիսկ դրա հետ կապված մարժ գալ։